մեր հետ անկեղծ լինենք, ուշադրություն դարձնենք, թե մենք ինչ պատրվակներ ենք բերում այսինչ բանը անելու կամ չանելու համար։ Անկեղծ լինենք մեզ հետ, ընկերներ։ Եթե դու ասես՝ ես այսինչ բանը չեմ կարող, եւ ասես՝ այսինչ բանը կարող եմ, երկուսն էլ ճիշտ է, բայց հարցը նրանում է, թե դու որն ես ընտրում։ Շտապեք, ընկերներ, շտապեք դուրս գալ ձեր հարմարավետության շրջանակից, որովհետև փոփոխությունները նաև շատ դժվար են դառնում տարիքի հետ կապված հարցերում, հա, ինչքան մարդը մեծանում է, ինչքան մարդը հասունանում է, այդքան դժվար է իրեն հասնել, բերել իր կյանք որոշակի փոփոխություններ։ Օրինակ, ինձ շատ են ասում. «Ա, Անի ջան, 50 տարեկան մարդ եմ, նոր ձեռքս թուղթ ու գրիչ ես տվել»։ Այո, տվել եմ, միշտ ասել եմ եւ ասում եմ։ Եթե դիմացի 30-40 տարին դուք կարող եք ավելի արդյունավետ ապրել, արժե ձեր կյանք բերել այդ փոփոխությունը։ Բայց պետք է ինքներդ ձեզ հետ անկեղծ լինեք, ուշադրություն դարձնեք ձեր վախերին, ձեր ինքնագնահատականի հարցերի հետ աշխատել եւ ավելի նախաձեռնող լինեք։